եք, դուք ինչ կասեք, մասնակցում եք, հա։ Ես ուղեկցեմ իրեն, եթե կարելի։ Դուք որտեղից եք եկել։ Երևանից եմ։ Երևանից եմ եւ շատ ուներ, արդյոք կկարողանա Սամվել Կարապետյանի կուսակցությունը հաղթել Ամեն ինչ կախված է ժողովրդի կամքից։ Եթե ժողովուրդը իսկապես կամենա, ցանկանա, ամեն ինչ կարող է։ Իսկ առաջնորդողը, երբ լինում է մարդ, որը իր ազգին նվիրված է, մեծ բարեգործություններ է արել եւ այլն, նրա հետևից գնալը միշտ էլ արդյունքը արդյունք կլինի։ Դուք կուսակցական եք, հա, լինելու։ Չէ, կուսակցական չէ։ Ահա։ Պարզապես կիսում եք նրա գաղափարները, աջակից եք, համակիր եք, այո։ Պարզապես ես իրենց ծրագիրը, հա, իրենց ծրագիրը ինչքանով որ լսել եմ ու տեղեկացել եմ, ինձ դուր է եկել, որովհետև հիմնական շեշտը դրվում է այն տարածքների վրա, որոնք որ արդեն կարելի ասել ամայանում են քիչ-քիչ։ Այնտեղ է պետք ավելի շատ գործունեություն ծավալել, բանը, աշխատատեղեր բացել, որ Հայաստանն ամբողջությամբ լցվի, ոչ թե կենտրոնանան միայն Երևանի վրա։ Այս է շատ կարևոր հանգամանք։ Այս իշխանությունը, այսինքն, միայն իր ուժը կենտրոնացրել է Երևանում, հա, եւ Չէ, մենակ այս իշխանությունը չէ, ընդհանրապես նախկիններով, հիմա էլ սրանք են արդեն 8 տարի աշխատում են, դեռ հələ ոչ մի արդյունք չենք տեսնում։ Դուք նոր ուժ եք տեսնում, նոր բան։ Դե ցանկալի է նոր ուժ տեսնել, նոր, այսպես ասած, համարձակություն այս ամեն ինչը շտկելու, դա է կարևորը։